Բարև ձեզ, Արամետյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Այսօր ավարտվեցան Արամետյան Հայաստանի ազգային ժողովի ընտրությունները։ Բակո Սահակյանը հանդիպած է Արմեն Գրիգորյանի հետ։ Մեկնարկած է G20 թակատնաժողովը։ Սուրիական Փանագի 5-րդ կորպուսը կթիրկավորվի Իդլիբի մոտակայքին։ Անկարան հրաժարվել է Միեթի վճիրին հիման վրա ազատ արձակելու քրդամետկուսակցության առաջնորդին։ Իզնիկի Թանգարանի վերածված Այա Սոֆիա եկեղեցին ողբալի վիճակի մեջ կգտնվի։ Ամերիկահայը ոսկերիչներու լավագույն երիագին մեջ է, ըստ The New York Times-ի։ Հարգելի հայրենակիցներ, այսօր ավարտվեցան Արեմադյան Հայաստանի ազգային ժողովի ընտրությունները։ Շնորհակալություն կհայտնենք ձեզի ձեր աննախադեպ աշխույժ մասնակցության և ձեր կատարած ընտրության համար։ Ընտրություններուն արդյունքները կհրապարակվին թեկտեմբերի 16-18-ը։ Վստահենք, որ նոր ընդդիր խորհրդարանը կթարնա Արեմադահայության և Արեմադյան Հայաստանի խնդիրներու բարձրացման ժողովրդավարական մարմինը։ Իր արդյունավետ աշխատանքով զորավիկ կթարնա իր բնիկ ժողովրդի հայրենիքի իրական դերերու արդար պայքարին, պատմական ճշմարտության հաստատման, Արեմադյան Հայաստանի ազատագրման։ Շնորհակալություն։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը նոյեմբերի 30-ին ընդունած է Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին։ Այսօր մասին կհաղորդեն Արցախի Հանրապետության նախագահի դեղեկատվության գլխավոր վարչությունեն։ Քննարկվել են անվտանգության առնչվող խնդիրներու շուրջ հայկական երկու հանրապետություններու փոխգործակցության վերաբերող հարցեր։ Արժանտինայի Բուենոս Այրեսի մեջ մեկնարկել է G20 կակատնաժողովը։ Համաշխարհային առաջնորդները մեծ 20-յակի կակատնաժողովի ընթացքին երկու օր շարունակ պիտի քննարկեն ինչպես կարևոր դենդեսական, այնպես էլ միջազգային շատ հարցեր։ Կնախադեպվի, որ կակատնաժողովի շրջանակները ներս կարևոր հարցեր են Ռուսաստանի և Ուկրաինայի միջև արգա ճգնաժամը։ Կակատնաժողովի օրակարգային կարևոր հանդիպումներն են Ամերիկայի Միացյալ Նահանգներու և Չինաստանի ղեկավարներու հանդիպումը։ Կակատնաժողովի ընթացքին նախադեպված Թրամփ-Էրդողան պաշտոնական հանդիպման ձևաչափը փոփոխության ենթարկված է, անոնց հանդիպումը դեղի կունենա ոչ պաշտոնական շրջանակներու մեջ։ Ավելի վաղ տեղեկացուցած էինք, որ Թրամփը չեղյալ հայտարարած էր Պուտինի հետ նախադեպված հանդիպումը։ Ամբողջ 5-րդ կորպուսը այս շաբաթ հարավային Սուրիայեն ճամփային գաձե թեպի Իդլիբ համաառանցք։ Այսօր մասին 5-7 օրը Ալ-Մաստար լրատվականին հաղորդած է ռազմական աղբյուրը։ Այս ռազմական աղբյուրին ամբողջ 5-րդ կորպուսը 3-7 երեկոյան հրամանը ստացած է Սուրիո Արաբական Փանագի բարձրագույն հրամանատարութենեն, որ ան Իդլիբ և համանահանգներու մեջ վերադեղագայվի։ 5-րդ կորպուսի զորքերուն մեկ մասը նոր գործողություն պիտի իրականացնե Համայի հյուսիսային շրջաններուն։ Մինչ մյուս ստորաբաժանումները պիտի աջակցին Վաքրի ուժեր զորակունթին հարավարևելյան Իդլիբի մեջ իրենց հարաճիգա գործողություններուն։ 5-րդ կորպուսը ձևավորված է 2015 թվականին ռուսական զինված ուժերու ժամանում են անմիջապես հետո, ան իմասնավորի դեղակայված էր իսլամական պետության սահմաններու մոտ։ Մինչ այդ ան մասնակցություն ունեցած է Բալմիրայի, Ալ-Սուխնեի, Դերզորի, Դարայի և Ալ-Սաֆայի հարձակումներուն։ Թրկական դատարանը հրաժարվել է ազատ արձակելու քրդամետ ժողովուրդներու դեմոկրատական կուսակցության նախկին առաջնորդ Սելահդդին Դեմիրթաշին։ Անոր ազատ արձակման մասին վճիր կայացուցել է Մարդու իրավունքներու Եվրոպական դատարանը, գփոխանցել է Անադոլու գործակալությունը։ Գնշվի, որ դատարանը մերժել է Դեմիրթաշի պաշտպաններու վերաքննիչ բողոքը, որը վերջիններս թիմեր էին Միեթի որոշման հիմքով Դեմիրթաշին ազատ արձակելու հայցով։ Ավելի վաղ Միեթը վճրել է, որ Դեմիրթաշի միջազգական գալանքի ժամկետի երկարացումը խախտում մնե և պահանջել է Թուրքիայի իշխանություններեն անոր վճարել 25,000 յուրո փոխհատուցում։ Թուրքու նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարել է, որ այդ վճիրը ոչ մեկ ուժ ունի իր երկրին համար, մեղադրելով Միեթին ահաբեկչության աջակցելու մեջ։ 2016 թվականի նոյեմբերին Թուրքիո իշխանությունները գալանավորել են ժողովրդի դեմոկրատական կուսակցության 10 պատգամավոր և ղեկավարներ, որոնց շարքին Դեմիրթաշին։ Անոնց կմեղադրեն երկրներս արգելված քրդական աշխատավորական կուսակցության հետ գաբեր ունենալու մեջ։ Պատգամավորները գեհերքեն այդ մեղադրանքները։ Սեպտեմբերին Դեմիրթաշին Ստամբուլի դատարանը դատաբարդեր է 4 տարի 8 ամիս ազատազրկման ահաբեկչական քարոշության մեղադրանքով։ Իզնիկի Թանգարանի վերածված Այա Սոֆիա եկեղեցին ողբալի վիճակի մեջ կգտնվի Բուրսա նահանգի Իզնիկ Քավարին մեջ գտնվող և ներկայիս որպես Թանգարան գործող պատմական Այա Սոֆիա եկեղեցի բադի ձեփերը կթափվին։ Թանգարանի նախկին տնօրեն Թայլան Սևիլը շեշտաձե այդ մշակութային հարստության պահպանման անհրաժեշտության մասին։ Աղբյուրին համաձայն Բուրսայի հիմնադրամներու շրջանային տնօրենության կողմը 2007 թվականին որոշում կայացված էր Թանգարանի վերածված Սույն եկեղեցին վերանորոգելու հավատարիմ մնալով բնօրինականին և ձայն վերաձեզ ժամանակակից կառույցի։ Քննարկված էր նաև ժամանակին որպես մզգիտ օգտագործված այս եկեղեցին վերստին մզգիտի վերաձելու քաղափարը, որ փուրն վիճաբանության արգաթ արձած էր։
որոշ ժամանակ Թանկարանի գործարույթ իրականացուցած այս պատմական շինությունը 2011 թվականի նոյեմբերի 6-ին վերապացված էր որպես մզգիտ, որ մեյետք է եղեցի մեկ հատվածը օգտագործվել էր որպես մզգիտ Մույսը Թանկարան։ Թանկարանի նախկին տնօրեն Թայլան Սևիլը լրատվամիջոցներուն հայտնած է, որ եկեղեցին ներկայիս անմխիթար վիճակի մեջ է և անցամբ ինքը կասկածանքով կվերապերի այն հարցին, թե կարույցը կբահբանվի և ընդգծած է հնարավոր չափով գար ժամանակահատվածի մեջ միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտությունը։ Իզնիկի բնակիչներ են այսին օրենալ նշած է, Այա Սոֆյան խիստ կարևոր կետրոն է Իզնիկի ու քրիստոնյա աշխարհի համար, և այս պատմական կարույցի ներկավիճակը ուղղակի ողբալի է։ Ամերիկյան առաջադար լրատվամիջոց The New York Times-ը հրապարակած է հոդվածով նվիրված Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ ապրող երեք ժամանակակից ոսկերիչներու։ Լավագույններու շարքին է ըստ թերթին Հայասքի Արման Սարգսյանը։ Փորագրությամբ սկսած է զբաղվել 13 տարեկանին, երբ անոր հայրը որոշել է որդին ոսկերչական արվեստ ծորվեցնել։ 78-ամյա հայրը այսօր այդ ցերկ-ցերկի դված աշխատի Արմանին հետ։ Անոնք փորագրման հատուկ ձև ունին, որուն շնորհիվ զարդերը հինավուրց կթվան։ Այսօր մասին քրված է նաև հոդվածին մեջ։ Սարգսյանն այս տարվա ամռան Հայաստանեն վերաթարցած է երկրի քրիստոնեական հին մշակույթով ոգեշնչված։ Ինձի համար շատ կարևոր է պատմության նշույլը փոխանցելը աշխատանքներով սկսել ոսկերիչը։ Այսօրվա համար նախադեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նորայր Քարդաշյան քողոթա կատարումը։ Լեսահոլովական փոխանցման դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։